Bayraktar'nay su etef kunenan nor mırtsakits. Yete minchev vercheres anotachu aviatsiayi hayrenikhe hamarvumein Israel'nu miatsial nahankneri, apa ayjum amen inch ayl e. Rusakan anotachunere lurch hayt en nerkayasnum razmartsunaberutyan volortum. Manavand vor sparazinutyan artahanman volortum yerkrord tegh zbagetsnogh Moskvayi artadrankhe amenevin chi zichum arevmutkin. Ginn el aveli ejan e. I tarberutyun turkakan bayraktari, vorը karavarum e operatorը, rusakan harvatsayin anotachun կարող է ինքնուրույն գտնել թիրախը, նշան բռնել եւ ռմբակոծել։ Թուրքական բայրակթարը գործնականում չունի էլեկտրոնային ուղեղ, տեխնոլոգիական գերազանցության գագաթնակետ չէ։ 2013-ից շահագործվող ռուսական բազմաֆունկցիոնալ Օրլան 10-ը իրեն լավագույնը ստրսևորեց Սիրիայի մարտական գործողությունների ընթացքում։ Փոքր չափի, բայց կատարած մեծ գործով դրոնը կարող է երկնքում կախված մնալ մինչև 18 ժամ։ Արագությունը 110 կիլոմետր ժամ է, թևի բացվածքը 3 մետր, 16 կիլոգրամ առավելագույն թռիչքային զանգվածով եւ մինչև 4.5 կիլոգրամ օգտակար ծանրաբեռնվածությամբ։ Մեկ կետից կարելի է կառավարել մինչև 4 Օրլան 10-ը։ Անոթաչուն տվյալները փոխանցում է մինչև 140 կիլոմետր հեռավորության վրա։ Անգամ Forbes ամսագիրը, որն աչքի չի ընկնում ռուսական ռազմարդյունաբերության վերաբերյալ հաջողություններով, Օրլան 10-ը համարում է մարտական պայմաններում ստուգված աշխատավոր ձիուկ։ Թուրքական բայրակթարների շուկայական մարդասպանը ռուսական Orion E հարվածային անոթաչուն է։ Մասնագետների խոսքով այն միջազգային շուկայում լավագույնն է գին որակ ինտելեկտուալիզացիա չափանիշով։ Այս համալիրը իր որակը նույնպես ցույց է տվել Սիրիայում ահաբեկիչներին հասցրած ավիահարվածներով։ Միջին բարձրություն ունեցող Orion-ը օդում կարող է մնալ մինչև 24 ժամ։ Հարվածային մոդիֆիկացիան համալրվում է ունիվերսալ համալիրով, չկառավարվող եւ ճշգրտվող ավիառումբերով, զանազան կառավարվող հրթիռներով, հակառակորդի զրահատեխնիկան, տրանսպորտը եւ կենթանի ուժը խփելու համար։ Orion-ի առավելագույն թռիչքային զանգվածը 1150 կիլոգրամ է, արագությունը 200 կիլոմետր ժամ, թռիչքի առավելագույն բարձրությունը 7 կիլոմետր, մարտական ծանրաբեռնվածությունը 200 կիլոգրամ։ Ի տարբերություն մյուս համալիրների ռուսական Altius-ը համեմատաբար նոր է, փորձարկվել է հունիսի 25-ին։ Նոր ծանր հարվածային անոթաչուի զինանոցը ներառում է փոքր տրամաչափի ազատ ընկնող, ճշգրտվող եւ կառավարվող ավիառումբեր, կառավարվող հրթիռներ։ Այս ծանր անոթաչուն թռչում է մինչև 48 ժամ, քաշը մոտ 6 տոննա է, կարող է կրել ավելի քան 1 տոննա օգտակար բեռ։ Հագեցած է 2 տուրբոպտուտակային շարժիչով, թևերի բացվածքը 30 մետր է, առավելագույն բարձրությունը մինչև 14 կիլոմետր։ Altius-ը հագեցած է Արբանյակային կապի համակարգով, որը թույլ է տալիս կառավարել այն մեծ հեռավորություններից։ Մարտական գործողության շարավիղը մոտ 3500 կիլոմետր է։ Ըստ մասնագետների, սպառազինության զարգացած համալիր ունեցող այս սարքը կարող է գերազանցել համաշխարհային լավագույն նմուշները երկնքում եւ միջազգային շուկայում։ Թե թռիչքային, թե մարտական որակներով անոթաչու սարքերի պայմանական Օլիմպոսում մրցակիցներին գերազանցում է ռուսական Օխոտնիկը։ Այն ունակ է փոխել հարվածային ավիացիայի ռազմավարությունն ու մարտավարությունը։ Ներքին հատվածամասերում կարող է կրել ավելի քան 6 տոննա ռումբ կամ 8 ցամաք եւ 8 օդ հրթիռներ, մոտ 5000 կիլոմետր հեռահարությամբ։ Կարող է վերցնել ընդամենը 2 տոննա ռազմամթերք։ Քիչ նկատելի սարքի մարտական նշանակությունը հետախուզական հեռավոր թռիչքներն են եւ գերճշգրիտ հարվածները հակառակորդի պաշտպանության խորքում։ Երկարությունը 14 մետր է, թևերի բացվածքը 19 մետր, թռիչքային զանգվածը մոտ 20 տոննա, արագությունը 1000 կիլոմետր ժամ, առավելագույն բարձրությունը 20 կիլոմետր։ Օխոտնիկների պարսը կարող է կառավարել ընդամենը 1.57, գտնվելով մարտական գործողությունների շրջանից դուրս։ Իրական մարտական պայմաններում մեկ օխոտնիկը կփոխարինի իսրայելական, ամերիկյան կամ թուրքական նույն դասի 3 մեքենայի։ Ռուսական հետախուզական հարվածային այս դրոնը նախատեսված է լայնամասշտաբ ռազմական հակամարտությունների համար։ Մեկ նախադասությամբ Ռուսաստանին զսպելու պլաններում թուրքական բայրակթարը կարող է տեղ զբաղեցնել Նետու աղեղի կողքին։